Գյուղմթերք խմորեղեն պահատուններ ու ձեռագործ իրեք։ Շիրակի և Գեղարքունիքի մարզերի կին արտադրողների մասնակցությամբ կանաչ ուսուցման կենտրոնում ցուցահանդես-վաճառք է։ Այս ծրագիրը կանանց տնտեսական հզորացում Գեղարքունիքի և Շիրակի մարզերում, որտեղ որի շրջանակներում աշխատել ենք 180 կանանց հետ, և այսօր կին հերոսները ներկայացնում են իրենց արտադրանքը։ Ցուցահանդես-վաճառքն իրականացվում է ՄԱԿ-ի զարգացման ծրագրի աջակցությամբ։ Նպատակը գյուղական համայնքներում կանանց զբաղվածության ապահովումն ու սոցիալական խնդիրների լուծումը։ Շիրակցի Հեղինեն ասում է, ծրագիրը հնարավորություն է տվել հոբին դարձնել աշխատանք և անգամ համավարակի պայմաններում ունենալ կայուն եկամուտ։ Մենք ստեղծելով մեր կումայրի կարպետը նոր ոչ, նոր շունչ բերեցինք, ոչ միայն ազգային մեր զարդանախշերով, այլ նաև սուվինիր կորգերով։ Անարատ է և առողջարար, այսպես են գովազդում իրենց արտադրանքը ցուցահանդես-վաճառքի մասնակիցները։ Ներկայացնում եմ մեղվ աշխարհի բնամթերքը, ամեն ինչ կապված մեղրի հետ։ Մենք ունենք նորություն մեղրի սուֆլեր, ունենք մեղրի գինի և պատրաստել ենք մեղրամոմից վառվող մոմեր, որոնք իրանք մաքուր են և միկրոբասպան են։ Ծրագրի շրջանակներում մենք արտադրում ենք բնական չրեր և թեյեր, որը վայրի հավաքի շնորհիվ աշխատում են կանայք և տալիս են մեզ, մենք փաթեթավորում ենք և վաճառում ենք։ Ծրագիրը հնարավորություն է տվել շահառու կանանց ձեռք բերել նոր գործընկերներ, համայնքային մակարդակում ներգրավել որոշումների կայացման գործընթացին, ասում է հարավային Կովկասում կանանց տնտեսական զարգացում ծրագրի համակարգողը։ Մեծ առումով ծրագիրի գաղափարախոսությունը նա է, որ մենք որպես հասարակություն, որի մոտ 50-ից ավել տոկոսը կանայք են, այդ ռեսուրսը ինքը որպես մարդկային կապիտալ դեր զարգանալու և կկայանալու, հզորանալու տեղ ունի, որի պարագայում Հայաստանի թե տնտեսությունը, թե սոցիալական զարգացումը շատ ավելի մեծ թափ կստանա։ Կանանց զբաղվածությունն ապահովելով փորձում ենք լուծել գենդերային հավասարության խնդիրը, խթանելով տեղական արտադրությունը, ասում է Արմեն Բեջանյանը։ Ցախկանուշ Միրզոյան, Էդգար Դավթյան, Լուրեր։